kadar. Sabah süt konuşuyordu, dostlar dedi. Çok süt yakın bir adet tabii yani. Bu mezarlar katlayış. Bırak bu. Baş bazı süt koyma hastayım dostlar da. Hani yine çok süt ilerlis kurtarılır. Kısandık dağız. Dana gibi düşünüyorum. Անկողնում կանված Քնարիկ Կարապետյանն արդեն հույս չունի տնակից դուրս գալու եւ քարաշեն բնակարան տեղափոխվելու։ 10-ի եւ ավել անդամ ունեցող այս ընտանիքին խնդրի առաջ է կանգնեցրել նախկին հարսը Հրանուշը։ Քնարիկի աղջիկը պատմում է, որ երբ 2008 թվականին գնացել է Գյումրու քաղաքապետարան, որ որպես անօթևան հաշվառման դիմում ներկայացնի փաստաթուղթը, արդեն պատրաստ եղել է։ Մտա քաղաքապետարանը հարսից անազգամն էր տների վրա գրված։ Մոդեցա ասին շխորա 4 տան գլխավորը Քնարին է, բայց չափանից չէ։ Տան ցանկացած չափած անձը իրավունք ունի դիմում գրելու, բայց ստանալուց պետք է պարտադիր Քնարիկը ներգաղնի։ Այնուհետ Կարապետյաններին հասել են խոսակցություններ, որ իրենց նախկին հարսը փորձում է Զարթուղի ճանապարով ընտանիքի կորցրած 4 սենյականոց բնակարանը ստանալ միայնակ։ Իմացան, որ Հրանուշը պետք է ստանա տաքսեինակ։ Մամային ստեղ էին ենք, ախբորդս էլ Վարդան Վարդանյանին մոդեցան, հերթագրվել են մտան մոտը, սա որը մայրիկ ջան հարսը ինչ որ ուզեցել է դասավոր է ստանա, բայց մենք կանխենք, ինքը չի ստանա։ Քաղաքաշինության նախկին նախարարի վստահեցումները սակայն իրականության չեն վերածել։ Հրանուշին հաջողվել է բնակ բաշխման հանձնաժողովին տարբեր փաստաթղթեր ներկայացնել տամ բոլոր անդամներին ճանաչել անհայտ բացակայող և կորցրած 4 սենյականոց բնակարանի փոխարեն որպես տանտեր ստանալ 1 սենյականոց բնակարան մուշ 2 թաղամասում։ Ինքը գործը դասավորել է այն ժամանակ, երբ որ Վարդանյանը կար, այդ ժամանակ դասավորվել էր ամբողջ գործը, այդ յապաստաբանն իրավաբանն եղել է Գեղամը, Մազվեդարանի Գեղամն այդ ամբողջության սարքի, այդ ամբողջից հետո ինքը արդեն որ ստացավ, նախարարը փոխվել էր, նոր նախարարի օրոք է ստացենք։ Ներկայացել է որպես միայնակ անձ, ով ընտանիքի մյուս անդամներից որևէ տեղեկություններ չունի, եւ համապատասխան փաստաթղթային փաթեթը ձևավորելով, այսինքն հայտարարություն տալով նոտարական կարգով, որին կպատասխանատվություն է կրում ընտանիքի մյուս անդամների դեմ, ինքը ստացել է 1 սենյականոց բնակարան, որպես 1 անձ, ընտանիքի 1 անձ։ Անակնկալի եկած Կարապետյանները բազմաթիվ նամակներ են հղել քաղաքաշինության նախարարություն, խնդրելով վերանայել իրենց բնակարանային փաթեթը ու կայացնել խելամիտ որոշում։ Նախարարությունից վերջիններիս պատասխանել են, որ պետությունն իր պարտականությունն ընտանիքի նկատմամբ կատարել է կորցրած բնակարանի փոխհատուցմամբ։ Բնակարան ստացած քաղաքացին էլ այս դեպքում Հրանուշ Կարապետյանը նոտարական հաստատմամբ պարտավորվել է ընտանիքի անդամներին ապահովել բնակ մակերեսով։ Նախարարություն դիմում գրեցի խնդրանքով, կխնդրեմ հետ կանձեք տաքսեինակը, նորից մեզի կանգնեցրեք հերթացուցակի մեջ, որպեսզի 4 սենյակը ընդդեմ չէ, մենք ապահովել ենք ձեզի, էլ չունենք, ձեր հարցը փակված է, Հրանուշը պիտի ապահովի, Հրանուշն է քեզ տաքսեինակը ստացե իմ երեխիս համար։ Փաստորեն ստացվում է անելանելի վիճակ։ Պետությունն ասում է, ես այլևս որևէ պարտավորություն չունեմ այս ընտանիքի նկատմամբ, որտեղ ես հատկացրել եմ ու հատկացրել եմ 1 սենյականոց, ոչ 4 սենյականոց։ Ու հիմա ստացվում է այսպիսի վիճակ, որ ընտանիքի մյուս անդամները, այսինքն տվյալ դեպքում 7 անդամը, պիտի դիմեն դադարան ընդդեմ Հրանուշ Կարապետյանի այդ 1 սենյականոցի խնդրի հետ կապված, ուրիշ ոչինչ չեն կարողանել։ Փաստորեն քաղաքաշինության նախարարությունը ընտանիքին դատարանի դուռնե ցույց տալիս, ասում է գնացեք Հրանուշին դատի տվեք, ձեր հասանելիք բնակարանը ստացեք։ Մյուս կողմից նույն քաղաքաշինության նախարարությունը չի պարզաբանում, թե ինչի հիման վրա 4 սենյակի շահառու ընտանիքին հատկացրել 1 սենյականոց բնակարան, այն էլ ոչ թե տանտիրոջը Քնարիկ Կարապետյանին, այլ վաղուց ընտանիքը լկած Կարապետյանների նախկին հարս Հրանուշին, ով կրկին ամուսնացել եւ արդեն բնակվում է Մուշ թաղամասում։ Փաստաբանն ասում է, դատարան դիմեն թե ոչ երկու դեպքում էլ շահող կողմը պետությունն է լինելու։ Վերջինս բնակարանով ապահովել է անօթևան ընտանիքին, հիմք ընդունելով կառավարության 2009 թվականի նոյեմբերի 26-ի 1402 N որոշման երկրորդ կետի 5-րդ ենթակետը, համաձայն որի Սարգիս Սանահիտ, Ալբերտ Ռոստոմ, Քնարիկ Սմբատ, Իշխան Լալա, Մարսպետ Կարապետյանների եւ Ալինա Խոմարյանի նկատմամբ պետական պարտավորությունները համարվում են դադարեցված եւ նրանց ի հայտ գալու դեպքում բնակարանային ապահովման պատասխանատվությունը կրում է պետական աջակցության ծրագրերի շրջանակներում բնակարան ստացած անձը, Հրանուշ Կարապետյանը։ Ալինան խոսել է նախկին հարսի հետ եւ պարզաբանում պահանջել, վերջինս տեղյակ է պահել, որ ինքը բնակարան
բնակարանը ստացել է ոչ թե Կարապետյանների Շիրակացի 23 շենք 25 բնակարան հասցեով, այլ հանրակացարանի իր հասցեով այն տարածքի, որտեղ բնակվել է Կարապետյաններից հեռանալուց հետո։ Իսկ եթե Հրանուշն իսկապես հանրակացարանի հասցեով է բնակարանատեր դարձել, ինչպես կարող է քաղաքաշինության նախարարությունը Կարապետյաններին անոթ հեվան չհամարել և գրանցել որպես բնակարանով ապահոված ընտանիք, ու թե հասցեն տարբեր է եղել, ինչի համար է Հրանուշը նոտարական հաստատման փաստաթուղթ ստորագրել, պարտավորվել Կարապետյաններին բնակմակերես հատկացնել Մեքսենյականոց իր բնակարանից։ Տեղում այս հարցերի պատասխանները գտնել հնարավոր չէ, քանի որ Շիրակի մարզպետարանի բոլոր այդ խնդիրներով զբաղվում և դրանցից տեղյակ է միայն քաղաքաշինության նախարարությունը։ Արմենու Հիմինասյան, Արտուր Մարգարյան, Ազդարար։